Կենտրոնը ստեղծվել է 99 թվականին, նրա նպատակն է, որպիսի մտավոր խնդիր ունեցող երեխան օժանդակ դպրոցն ավարտելուց հետո չհայտնվի մանկատանը, չհայտնվի փողոցում։ Մենք ուզում ենք հանրության ապացուցել, որ եթե ցանկություն կա աշխատելու մտավոր խնդիրներ ունեցող մարդու հետ, նա անպայման շատ փայլուն արդյունք է ունենում։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը արդեն բոլոր այս ցուցադրված ապրանքները գնել է, այսինքն այդ համապատասխան կազմակերպությանը կփոխանցվի գումար այս աշխատանքների համար եւ աշխատանքներն էլ կթողենք իրենց նմանատիպ ծրագրերով, փորձենք իրենց ինտեգրենք, փորձենք իրենց ուշադրություն դարձնենք, փորձենք հասարակության ուշադրությունը սևեռել այս խնդիրներ ունեցող անձանց նկատմամբ։